Իդեպ ուղիղ 1 տարի առաջ 2018 թվականի այսօրը Հայաստանի երրորդ նախագահ, իսկ ավելի ճիշտ այդ օրերին վարչապետ ընտրված Սերժ Սարգսյանը հայտարարեց իր հրաժարականի մասին։ Դիմելով սիրելի հայրենակիցներին, բոլոր քաղաքացիներին, փողոցներում մերժիր Սերժին կոչով օր ու գիշեր կանգնածներին եւ փակ փողոցներով դժվարությամբ աշխատավայր հասնող եւ իրենց պարտքը անտարտում իրականացնողներին, հասարակական անվտանգությունը ապահովողներին, սահմանին կանգնած զինվորներին, զինարկից ու կուսակից ընկերներին, նա հայտարարեց, որ ստեղծված իրավիճակն ունի մի քանի լուծում, բայց դրանից ոչ մեկին չի գնա եւ որ թողնում է երկրի ղեկավարի Հայաստանի վարչապետի պաշտոնը։ Նիկոլ Փաշինյանը ճիշտ էր, ես սխալվեցի, ասաց Սերժ Սարգսյանը սրանից ուղիղ 1 տարի առաջ։ Հայաստանում սկիզբ առած համաժողովրդական շարժումը վերածվեց համաժողովրդական տոնախմբության։ Իհարկե, այս հրաժարականը դեռ չի նշանակում, թե իշխող կուսակցությունը միանգամից եւ ամբողջովին հրաժարվում է իշխանությունից։ Դա կատարվեց քայլ առ քայլ համաժողովրդական ճնշման ներքո, եւ հեղափոխությունն ամբողջականացվեց խորհրդարանական արտահերտ ընտրություններով։ Իշխանությունը թողնելը պարզվում է բավական դժվար բան է, թեև գործող վարչապետը մի քանի անգամ կրկնել է, որ իշխանությունը պահելու համար կռիվ չեն տարու, չեն ճանկռելու, իշխանություն պահելու հարց այսօրվա իշխանության օրակարգում չկա։ Մեզ այստեղ բերել է ժողովուրդը, մեզ այստեղից կարող է հեռացնել ժողովուրդը։ Սա է ասում այսօրվա իշխանությունը ու երևի թե սա հեղափոխության ամենամեծ ձեռքբերումներից մեկն է։ Հաջորդը հույսն ու լավատեսությունն է, որ լավ երկիր ու պետություն ենք կառուցում։ Սխալներով, բացթողումներով, անփորձ կադրերով, բայց ազնվորեն ու բարեխղճորեն։ Դժգոհություններ իհարկե կան ու պիտի լինեն։ Քննադատություններ տեղին ու անտեղի, կոշտ ու փափուկ, չափի մեջ ու չափազանցված իհարկե կան ու կլինեն։ Հանրապետական օրինակ ասում է, թե այս կառավարությունը նարցիսիզմի, պոպուլիզմի, դիլետանտիզմի դժոխային խառնուրդ է։ Իշխանության համախոհները պնդում են, թե այդ նախընթաց տարիներին էր, որ երկիրը զավթել էին, մսխում, լափում, հարստահարում էին ժողովրդին անարգել ու անպատիժ։ Մի բան ակնհայտ է, հանրային համերաշխություն է պետք, իսկ առաջիկա ժամանակները դժվար են լինելու, հեշտ չեն լինելու։ Իշխանությունը դժվար աշխատանք է սպասում։ Կարևորը չկտրվել հասարակությունից, զգալ ընդդիմության շունչը, դափրիների վրա չննջել, չմոռանալ հանրային վստահության մասին եւ այն չչարաշահել եւ չդավաճանել հեղափոխության արժեքներին։ Ամեն ինչ լավ է, երբ լավ է շարունակվում։ Լավ մնացեք։